Մի ընտանիքում այսպիսի սովորություն կար։ Երբ երեխաները որոշակի տարիքի էին հասնում, հայրը նրանց խաղողի որդ էր նվիրում։ Արդեն եկել էր փոքր աղջկա հերթը։ Քրիստինեի համար դա մեծ տոն էր։ Երբ որդատունքը տվեց առաջին պտուղները, աղջիկն ուրախությունից փայլում էր։ Ավելի մեծ էր ուրախությունը, երբ հասունացան առաջին ողկույզները։ Նրա եղբայրը ծիծաղելով ասաց. «Դե հիմա մենք կարող ենք իսկապես նշել բերքի տոն ու մի լավ խաղող ուտել»։ Եվ չփչփացրեց շրթունքները։ «Օ, ոչ», ասաց Քրիստինեն, «այսօր հայրիկն աստվածաշնչում կարդաց, որ մեր բերքի առաջին պտուղներն աստծուն են պատկանում»։ Եղբայրը զարմացած նայեց նրան և ասաց. «Դու ինչպես ես ուզում աստծուն խաղող նվիրել, աստված երկնքում է ապրում, ով կբարձրացնի քո խաղողը նրա մոտ»։ «Գիտես, Քրիստոսը մի անգամ ասաց, ինչ որ դուք անում եք այս փոքրերից մեկն ու մեկին, ինձ եք անում, աստված գիտի, թե ինչպես կարելի է բարձրացնել այն, ինչ մենք իրեն ենք նվիրում»,» պատասխանեց Քրիստինեն։ Մի քանի օր անց, երբ ընտանիքն աշխատում էր այգում, մի աղքատ մարդ մոտեցավ այգու ցանկապատին, հարգանքով բարևեց և երկչոտությամբ հարցրեց. «Դուք ինձ մի քիչ հասած խաղող չեք տա»։ Աղջիկս ծանր հիվանդ է և պառկած է տանը։ Բժիշկն ասել է, որ ապաքինվելու համար նա անպայման պետք է թարմ խաղող ուտի, բայց ես հիմա աշխատանք չունեմ և չեմ կարող խաղող գնել»։ «Ուրախությամբ», բացականչեց Քրիստինեն, «ձեզ աստված է ուղարկել ինձ մոտ, ես ձեզ կտամ իմ որդատունքի առաջին պտուղները, ես դրանք աստծուց եմ ստացել և ձեզ կտամ»։ Նա զամբյուղը լցրեց հասուն ողկույզներով ու տվեց աղքատին։ Ավելի ուշ Քրիստինեն այցելեց հիվանդ աղջկան, նրա համար մրգեր ու խաղալիքներ տարավ։ Աղջիկը բարձր ջերմություն ուներ, բայց ուրախ ժպիտը շարժեց նրա ճաքճքած շրթունքները։ Ձեռքը քնքշորեն դնելով Քրիստինեի ձեռքերին, նա շշնջաց. «Երկնքում ես կսիրեմ քեզ ամբողջ սրտով»։ Սակայն շուտով աղջիկն ապաքինվեց, նրանք երկուսն էլ Աստծո հավատարիմ զավակներ դարձան և ամբողջ կյանքում մնացին հավատարիմ ընկերուհիներ։